կողքին Դոկրայթը փորձում է տարածություն ստեղծել իր երեքի համար, միջինից է երեք անցնեց վրիպո Մերի Թեյլերից, միջին տարածության նետումների վարպետը Թեյլերը, բայց երկրորդ խաղակեսում կարծես փորձելի վրա ազատվել, անաջող նետում, պետք է արագ շարժվել, առաջ տեսեք ինչ է կատարվում, Երևան Բասկետը թողավել է ընդամենը մեկ անգամ, առաջնագծում Նիրա Վիլյամսն է, ստում եք այս այդ ոչ ժելատ բասկետբոլ, ընդա գնայրան, անաջող նետում, եվս մեկ անգամ կարող է փորձել, որոշում է վերջապես թողնել գնդակը Սեդա Գաբրելյանին, արդեն 4-րդ անգամ Արցախը վերցնում է արձակումում ռիբաունդ, փրկեց իրավիճակը Դոկը, եւ Ամիրան է եկել, անաջող գնդակը, անաջող նետում, պայքար գնդակի համար, այո, Դոկրայթ է միջինի վրա ազատվել, անաջող նետում, պետք է արագ շարժվել, առաջ տեսեք ինչ է կատարվում, 3 րոպե 20 վայրկյան է մնացել առաջին խաղակեսի ավարտին, Արցախ ունեցավ խնդիրներ, քանի որ 6 միավորի առավելություն ունի Գյումրին այս պահին, բայց նայրան կրճատ ցար պայքար, բայց երկու թիմերն էլ այնքան ուժգին են պայքարում, թե Արցախում եթե այն այո, ֆանտաստիկ է խաղում Դակլայթ այսօր, խաղում դեռ միավոր մեր չենք տեստում, երկու թիմն իրար է դրաստակեն, թե մենք 9 միավոր այսքան համարը, վրիպում է Վիլյամսը, խաղալու ողակի մի կողմում, մյուս կողմում լինելու է, լրացել են թիմային 4 ստուգանքները, օթոմը կրկին, եվս մեկ անգամ, այս անգամ կարելի էր արդեն կարծել նաև ստուգաներ իրեն, հաղորդում է 1-2-2 դիշան պաշտոնություն, երկրորդ փորձը համբարձումանի ցահրաշատ հարցակիցներ, Տանյան, հիմա էլ Տիտանյանը լի հատված հետո Յանը Սիմոնյանը կլինի, բայց այն է նստանի, խլում է գնդակը Արցախը, Սեդա Ռոթեմ, շատ ուժեղ է նետումը, դակտել վերցրել է գնդակը Սեդա Գաբրելյան, մինչև վերջը շարժվելու, այո ուժեղ խորուստ է լինում, ավելորդ քայլով, ավելորդ քայլով գնդակը շարժում հարձակումում, բայց շատ անհաջող նետում ամիրամկներից, երևաց որ գնդակը տալիս է խաղային ժամանակ բոլոր իր բասկետբոլիստուիներին, դա իհարկե շատ հաճելի է տեսնել, ոչ Նատալյան է հարթի ավարտին, անաջող նետում, Ռայթը իր հերթական ռիբաունդը վերցրել, դեռ այստեղ է, խլում է գնդակը Արցախը, կարելի է արագ խաղալ, մեկնարկային կազմի բասկետբոլիստուի Աննա Գրիգորյանը այլևս չի մասնակցելու թիմի խաղերին, եվ իհարկե մեծ առավելություն կհաշվում, կորցնում է գնդակը Դվիդան, լավ փոխանցում առաջնակից Սեդա Գաբրելյանին, end one, շատ անաջող փոխանցում Քելի Կլարկից, Ամիրա, Շաքեն է գալիս double team-ի, դակն է 3-ի վրա, պետք չէ իր դեմ մոտիկ պաշտպանվել, քանի որ Ռայթը 3 միավորոնս չի նետում, բայց մինչև վերջ Ագոյին պետք է կարծում հակառակը գնդակը տեղափոխել, ֆանտաստիկ է գնդակը, Շագոյի նետում անաջող էր, ստանում է գնդակը հեռու ռիբաունդի միջոցով եւ փոխանցում վերև Վիլյամս երեք, լուսնա Արցախի Ֆոքսեսն ունի 4 թիմային տուգանք, այսինքն շատ զգուշ պետք է լինի, հնարավորություն է Ռայթի համար այս տուգանային նետումները մոտենալու իր double-double-ին, եվ անցերի է գծից Ռայթը, 2-2, տեսնում եք ինչպես է արդեն հիմա երկրորդ անգամ